Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, վստահ եմ լավ եք, կարևոր է առողջ։ Ուզում եմ ասել, որ վաղը ուսումնական բոլոր հաստատությունները կլինեն փակ։ Քիչ առաջ վարչապետը հայտարարություն տարածեց այս կապակցությամբ և վաղը նախադպրոցական ուսումնական հաստատությունները, մանկապարտեզները, ուրեմն նախակրթարանները, դպրոցները, քոլեջները եւ ուսումնարանները բուհերը փակ կլինեն, վաղը կլինեն խորհրդակցություններ, հետագա ուրեմն գործողությունների հետ կապված ըստ դրա որոշումներ կկայացվեն եւ մենք ձեզ անպայման կհայտնենք։ Խնդրեմ նաև վարչապետի քիչ առաջ հայտարարությանը ծանոթանաք, այս գործողությունները արվում են կանխարգելման, ուրեմն գործընթացների շրջանակում, ուրեմն վաղը արդեն հետագա անելիքների հետ կապված հայտարարություն կանենք, կարևորը չփռշտակ և առողջ եղեք, առողջություն բոլորին և հիվանդներին և կարևորը և նաև մյուս բոլորին, մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին։ Լավ եղեք, կարևորը առողջ եղեք, հաջողություն։